Վաղը մեկնարկելու է Ավետիսյանների ընտանիքի 7 անդամին դաժանությամբ սպանած ռուս զինծառայող Վալերի Պերմյակովի գործով դատավարությունը, որը ինչպես հայտնի է, կայանալու է ռուսական ռազմաբազայի տարածքում։ Հենց այդ փաստն էլ իրավապաշտպանների ու գործով մյուս փաստաբանների խոսքով կասկածի տակ է դնում գործով լիարժեք արդարադատության հարցը։ Չկա որևէ իրավական հիմնավորում Ավետիսյանների սպանության գործով քրեական գործի դատական քննությունը իրականացնել ռազմական բազան չկա։ Դա համարում եմ լուրջ խոչընդոտ արդարադատության իրականացման համար, որովհետև Պերմյակովը շարունակում է գտնվել մի կառույցի հսկողության տակ, որի ներկայացուցիչները հնարավոր է, որ մասնակցած լինեն այդ հանցագործությանը։ Ավետիսյանների իրավահաջորդների ներկայացուցիչն ասաց, որ իրենք պատրաստվում են վիճարկել այդ փաստը, քանի որ նախկինում նման գործերը քննվել են Հայաստանի Հանրապետության կողմից հայաստանյան դատարաններում։ Մենք բնականաբար վիճարկելու ենք անպայման, որովհետև նմանատիպ այլ հանցագործությունների գործով կամ նույն, չգիտեմ, կազմակերպված նույնիսկ հանցագործությունների գործերով քննությունները իրականացվել են Հայաստանի Հանրապետության իրավասու ուրեմն դատարանի կողմից եւ հենց դատարանի շենքում, նստավայրում։ Իդեպ այս օրերին մամուլում տեղեկություններ են հայտնվում, թե Վալերի Պերմյակովը հոգեպես կայուն վիճակում չէ, թեև նրան մեղսունակ են ճանաչել։ Սակայն հոգեբանական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, դատաբժշկական փորձագետ Էլտա Գրինը, ով մասնակցել է Պերմյակովի նկատմամբ նշանակված մի շարք փորձակունությունների, առաջին դատվականի հետ զրույցում ասաց, որ Պերմյակովը հոգեպես առողջ վիճակում է եւ արարքը կատարելիս ևս թափ վիճակում է եղել։ Աֆեկտը ևս բացառում է փորձագետը։ Ասենք դա մի այնպիսի մի վիճակ է, երբ կա ուժը դրճապատճառ, որը կամ ցնցում է, զարմացնում է, ցավ է պատճառում, վտանգ է ներկայացնում և դրանից հետո հակասում է տեղի ունենում և հետո հետ աֆեկտային փուլներ ընդանում է որպես ուժասպառության։ Նրա մոտ բոլորովին աֆեկտի հոտ էլ չկա, բոլորովին ոչ մի աֆեկտ, ոչ մի բան, ոչինչ նրան չէր այսպես հանգարտակի բերել կամ ինչ-որ վիրավորանքներ, ֆիզիկական ցավ կամ սպառնալիքներ, վաղ եւ այլն, բոլորովին, բոլորովին։ Այսպես հանգիստ ամեն արելը, ողը վերջրելը, դերեր կասել, գնացել էր, պլան ուներ, այդ պլանը ուզում էր կատարել։ Դատաբժշկական փորձագետի խոսքով Պերմյակովի սպանություն կատարելու դրդապատճառը բոլորովին այլ է եղել։ Նա ունեցել է կոնկրետ պլան եւ իրագործել է այդ պլանը։ Իսկ կրոնական կազմակերպության անդամակցելը եւ դրանից դրդված սպանություն կատարելու վարկածը բացառված է։ Փորձագետի խոսքով Պերմյակովի սպանություն կատարելու դրդապատճառը բոլորովին այլ է եղել։ Նա ունեցել է կոնկրետ պլան եւ իրագործել է այդ պլանը, որը կապված է զինծառայությունից խուսափելու հետ։ Իսկ կրոնական կազմակերպության անդամակցելը եւ դրանից դրդված սպանություն կատարելու լու վարկածը բացառված է։ Ինքը մեխսոնակի, մեխսոնակի։ Ահա ցանկացած մեխսոնակ մարդ կարող է փոքր ինչ մեկը լինի, մի քիչ ասենք թե ջղայն, նշայ մի քիչ ֆրանկ ռոգեր, ու ցանկարական մի քիչ տուրնաժվատ, չորսուչի դեմ ինչ։ Հազար ու մի բան, դա բանասեն ծարը, ֆիրուսն ծարը, կարոտել է հայրինի, կոզում էր հայրինի, կնալ, նա բոլորով ինչեր էլ պատկերացնում աշխարհագրական դիրքը, Ռուսաստանի, Հայաստանի, ինչ-որ, նրանք թվում է, որ շատ հեշտությամբ կարող է այնտեղ գնալ անցնել, այսպես համենայն դեպս դա է հիմնական։ Սոնա Հարությունյան, Արթուր Ղարամանյան, առաջին դրատվական։